2020 թվականի աղետալի պատերազմի հետևանքները, պատճառները, հնարավոր մեղավորներին բացահայտելու, բոլոր հանգամանքներին պատասխան տալու համար որևէ ֆորմատով բնականաբար անհրաժեշտ է լինելու ձևավորել այնպիսի մի հարթակ, որը իսկապես կլինի օբյեկտիվության, արդարության, արդարամտության եւ չեզոքության, անկողմնակալության գործունեության վայր։ Եթե մենք չկարողանանք ապահովել այդպիսի վայր, ապա ես ի սկզբանե ասեմ, երբ է ստեղծվի այդ հանձնաժողովը, եթե հետապնդելու է ընդամենը գործող եւ նախկին իշխանությունների միջև գզվրտոց, որևէ արդյունք չի ակնկալելու։ Գոնե իմ տպավորությունը առայս պայն այն է, որ գործող եւ նախորդ իշխանությունների միջև ընթացող պայքարի հիմնական նպատակը այնպիսի միջավայրի ձևավորումն է, որտեղ հնարավորությունը միայն լինելու է մեկը մյուսին մեղադրելը, այսինքն եթե դուք նայեք դիսկուրսը այսպեսին։ Գործող իշխանությունները նախորդ իշխանություններին մեղադրում են բանակը թալանելու, կոռուպցիայով զբաղվելու, Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացում պարտվողական գիծ տանելու, հիշեք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որ դուք արդեն տվել եք 72%-ը, իսկ նախկին իշխանությունների ուրեմն վարկագիծը, որոնք այսօր խորհրդարանական ընդդիմություն են կազմում, շատ պարզ է, նրանք էլ գործող իշխանություններին մեղադրում են պատերազմում պարտություն տանելու, դավաճանության մեր հայրենիքը թուրքերին հանձնելու մեջ։ Թե հիմա այստեղ որտեղ ճշմարտությունը, եթե մնան այդ երկու ուժերը այդ հնարավոր քննիչ հանձնաժողովի կազմում, մենք ճշմարտությունը չենք իմանալու։ Այստեղ պետք է չեզոք, ուրեմն մարդկանց խում, որոնք կներգրավեն այդ գործընթացին եւ երկու կողմերին էլ հարցեր կտան։ Անձամբ ինքս եթե ներգրավեմ այդ հանձնաժողովում որևէ ձևաչափով, որովհետեւ դու գիտեք, արդեն խորհրդարանական քաղաքական ուժերի ուրեմն որոշում կա, նաեւ քաղաքական ուժերի ներգրավվածության, որտեղ իմաստն է քննարկվում էլ է քննարկվում, այո, նաև զովաստերի, անհետ կորաստերի հարազատներն էլ են ընդգրկում, բայց խնդիրը այստեղ սահմանադրական իրավական կարգավորումների մեջ են։ Գործող իրավակարգավորումները շատ հստակ են արձանագրում, որ միայն ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամները կարող են դառնալ այդ հանձնաժողովի անդամ, եւ հիմա իշխանությունը պետք է գտնի այնպիսի իրավակարգավորում, որը հնարավորություն կտա չեզոք անձանց ներգրավել այդ գործընթացում։ Անձամբ ինձ համար շատ առանցքային է լինելու ստանալ հետեւյալ երկու հարցերի պատասխանը. Ինչու է բռնկվել պատերազմը, այսինքն պատերազմի բռնկման պատճառը, այսօք հնարավոր չէր կանխել պատերազմը եւ անել հնարավորը, որպեսզի պատերազմը չսկսվեր, եւ պարտության պատճառը, որոնք են պարտության պատճառները։ Այդ պատերազմի ընթացքում եղել են այնպիսի բաց թողումներ, որոնք համահունչ են պետական դավաճանությանը, որոնք համահունչ են բանակը թալանելուն, որոնք համահունչ են ոչ ճիշտ հրամաններ արձակելուն, որի հետևանքով մենք այդպիսի ահռելի զոհեր ենք ունեցել։ Սրանք հարցեր են, որոնք պատասխաններ են պահանջում։ Նաեւ ռազմաքաղաքական իրադրության ճիշտ գնահատման վերաբերող կապրենք կտեսնենք, բայց ես հակված եմ արձանագրելու, որ այնուամենայնիվ այդ հանձնաժողովը ձևավորվելու է, բայց թե ինչ վերջաբան կունենա, ինչ ճակատագրի կարժանանա, կապրենք կտեսնենք։ Օրինակ ես զգում եմ կա ճնշում, որ փորձ է արվում մեզ մեկուսացնել այդ գործընթացից նախորդ իշխանությունների կողմից, որ գիտեք ինչ, գործող իշխանությունը փորձում է տարբեր ուժերի ներգրավման միջոցով իր համար տպավորություն ստեղծել կամ այնտեղ հարաբերական առավելություն ձևավորել։ Այսինքն անհանգստանում են։ Այո, ես ուզում եմ ի սկզբանե զգուշացնել բոլոր կողմերին, ես որևէ մեկի կողմը չեմ, ես Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անունից հանդես եկող անձը լինելու այնտեղ, եթե ընդգրկվենք վերջնական որոշում կայացվի, որ մենք մասնակցելու ենք։ Հարցեր տալու, մենք ենք հարցեր տալու, թե գործող իշխանություններին, թե նախորդ իշխանություններին։ Այո, ես զգում եմ այդ վախը իրենցից։ Իրանք ամեն ինչ անում են, փորձում են պիտակավորելով։ Ինձ ինչ պետք է ասեն տիկին Մարի։ Պետք է ասեմ, որ ես կոռումպացված եմ եղել, որ ես մասնակցել եմ բանակի թալանին ու բանակի ուրեմն կազմակերպմանը, կազմալուծմանը, որ ես մասնակցել եմ ապօրինի տենդերներին եւ հարստացել եմ, որ ես մասնակցել եմ, ինչպես ժամանակին գործող վարչապետներ ասում, ուրեմն սերմացու գողացող մտքերի պես բանակի թալանմանը որոշ գեներալների նման, որ ես մասնակցել եմ Ղարաբաղյան պատերազմի աղետալի պարտության հասցման գործընթացին, ես չեմ կարող, ինձ չեն կարող այդպեսի պիտակավորում անում։ Այդ մեկը մյուսին են իրանք այդպես պիտակավորում եւ հիմա իրենց բնականաբար ձեռք չի տալու, որ որևէ այդ գործընթացներին մասնակցություն չունեցածած մասնակցի եւ երկու կողմին էլ հարց տա։
բա կանչելու ենք Նիկոլ Փաշինյանին հարցնելու ենք այդ ծերմածու գողացող մկների նման բանակը թալանած գեներալները ինչու պատասխանատվության չենթարկվեցին որևէ չինովնիկի թվում է թե հանրությունը չի տեսնում իրականությունը իրական կյանքը չի գնահատում իրական փաստերը չի տեսնում այսինքն ինչ ուզում են ասեն սահմաններում խնդիր չկա մի քանի բան ես հիմա ասեմ մենք շատ լրջագույն կոմունալ կենցաղային տարական խնդիրներ ունենք Հիմա պարտադիր պետք է հրապարակայնացնենք, ասենք որ այսպես բան։ Ունենք ես հիմա ձեր միջոցով դիմում եմ ուղղակի Նիկոլ Փաշինյանին եւ իր պաշտպանության նախարարին։ Վարդենիսի հատվածում մինչեւ Ջերմուկ ընկած Ադրբեջանի հետ ունեցած սահմանային այդ հատվածում մեր տեղակայված զորքերի կոմունալ կենցաղային խնդիրները լուծեք, պարոն Հայկ։ Մի ստիպեք, որ մենք հրապարակայնացնենք, թե ինչ խնդիրներ կան, այո, զինվորներով։ Այո։ Լուծեք, պարզապես ձեզ ասում եմ, լուծեք, վրանային պայմաններից սկսած, վերջացրած, նրանց հակու կապով, հիմա ինչ պետք ասենք, մարդկանց թվում է, թե բացի իրենցից ոչ ոք ոչ մի բան չգիտի, այդպես չի, մենք ավելի խորքային առումով գնահատենք իրավիճակը, այդ ինչ պետք է անի Ռոբերտ Քոչարյանը Արցախի հակամարտության գործով, որ չի անում Նիկոլ Փաշինյանը, որպեսի ասածս մերկա պարանոց չհնչի, ուզում եմ հռետորական հարցադրում բարձրացնել։ Այ Ռոբերտ Քոչարյանը, երբ որ խոսքը գնում նոյեմբերինի հայտարարության կամ առաջիկա, այո, հաստորագրի։ Այ դուք լսել եք, որ Ռոբերտ Քոչարյանը դուրս գա հրապարակ կամ հարցազրույցի միջոցով հայտարարել, որ ինքը դեմ է Պուտինի, ուրեմն, մասնակցությամբ այդ բովանդակության փաստաթղթերի ստորագրմանը։ Այ եթե անգամ ինքը դեմ է, ինքը ունի այդ հնարավորությունները հրապարակայնացնելու, որ ինքը համաձայն չէ Ռուսաստանի կողմից իրականացվող այս միջտորթական գործունեությունը, որը եկեք ընդունենք ի վնաս Հայաստանի է արվում, հասկանում եք։ Հիմա ինչքան էլ մենք խոսենք, ինչքան էլ արձանագրենք հայ-ռուսական նորմալ հարաբերությունների կարևորությունը, առանձնահատկությունը ռազմավարական հարաբերությունների ընթացքը, ակնհայտ է, որ այս գործընթացում այնպիսի Ռուսաստանի առաքելությունը այնպիսին է եղել, ինչպիսին մեր այսօրվա արձանագրված արդյունքն է։ Այ Ռոբերտ Քոչարյանը մի անգամ դուրս եկել է ասել, որ Վլադիմիր Պուտին, երբ որ դու ես քեզ համարում եմ իմ ընկերը, բայց դու Հայաստանի Հանրապետության փաստացի գործադիր իշխանության ղեկավարին համարում ես քաղաքական իմաստուն, նա դավաճան է։ Այ դու ինչպես ես դավաճանին, իմ հայրենիքը Թուրքին տված դավաճանին համարում քաղաքական իմաստուն։ Հիշում եք, չէ՞, Վալդայի ակումբում Պուտինը Նիկոլ Փաշինյանին եւ Իլհամ Ալիևին համարեց քաղաքական իմաստուններ։ Այ ես ուզում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը այդ մասին խոսի։ Խոսի, երբ որ մի մարդ չի կարողանում պատասխանել Հայաստանի հնարավոր անդամակցության Ռուսաստան-Բելարուս միությանը, ես ասում եմ, կներեք, ես այդ հարցի պատասխանը չունեմ, այսինքն մենք գործ ունենք մի մարդու հետ, ով Հայաստանի ինքնիշխանությունը կասկածի տակ է դնում։ Այսինքն մի մարդ, ով Նիկոլ Փաշինյանին մեղադրում է Շուշին ու Ղարաբաղը ծախելու մեջ, բայց պատրաստ է ամբողջ Հայաստանի պետականությունը դնել կասկածի տակ, հիմա այս մարդը հելել ասում է, ես միտինգ եմ անում, որպեսի գործող իշխանությանը հեռացնեմ իշխանությունից։ Հեռացնեցինք իշխանությունից անձամբ, դու գաս որ ինչ անես, Հայաստանը տանենք Ռուսաստան-Բելարուս միությանը անդամակցենք, դուք ինչ առաքելությամբ եք այս իշխանությանը հեռացնում։ Հեռացեցին, գնդակահարեցինք, ուրեմն դուք եկաք, դուք ինչ եք անելու, այս փաստաթուղթը ստորագրելու եք, անվավեր եք ճանաչելու Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթուղթը, Շուշին ու Հադրութը վերականգնելու եք, Արցախի անկախությունը ճանաչելու եք, Արցախ ուրեմն միացումը Հայաստանի ճանաչելու եք, եթե այդպիսի անպատասխանատու հայտարարություններ անեն, չէ, ես անձամբ կհարցնեմ, բա 20 տարի իշխանության եք անեիք, ձեզ ո՞վ էր բռնել։ Այսինքն մենք մի հատ փակուղ առաջ են կանգնել, երբ որ գործող եւ նախկին իշխանությունների սինխրոն գործակցությունը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Հասկանում եք, ինչպեսի մարտահրավերի առաջ են կանգնել։ Ես ձեզ ասեմ, Հայաստանի ինքնիշխանությունը իսկապես դրված է վտանգի տակ։ Ռուսաստան-Բելարուս միությանը Հայաստանի հարկադրված բռնակցումը սարերի հետևում չի եւ անհնարին չի, այդպիսի մարտահրավեր կարող է ցանկացած պայի չոքել մեր դռանը։ Եվ մենք այսօր պատրաստ ենք արդյոք ազգովի կամ մեր քաղաքական էլիտան վերնախավը պատրաստ է արդյոք այդ հարցի պատասխանը ունենալու եւ այնպեսի վարկագիծ դրսեւորելու, որ Հայաստանը այլևս որևէ կորուստ չունենա։ Այս առումով մենք լրջագույն մարտահրավերի առաջ ենք անցնում։